Լամինատների նշված տեսականում 1 քառակուսի մետրը սկսած ընդամենը 2499 դրամից։ Մանրամասները Ideal System.am Եվ այսպես Հայաստանում Ֆրանսիայի դեսպան Օլիվիե դը Կոտինին, ինչպես հայտնի է, Սյունիքի մարզ կատարած այցի ժամանակ այցելել է նաև ներքին հանդ։ Այցելել եմ աջակցելու ամբողջ Սյունիքը, այդ թվում ներքին հանդը։ Ես ընդամենը դիտել եմ, տեսել եմ այն ամենը, ինչ կատարվում է։ Այո, ներքին հանդի մի մասը Ադրբեջանի կողմից վերցված է, եւ մենք դա տեսնում ենք։ Այդ իրավիճակը բնակիչների համար մեծ դժվարություններ է առաջացնում։ Գորիսում լրագրողների հետ զրույցում ասել է դեսպանը։ Il y a un sentiment d'insécurité. Il y a la réalité d'une menace. Les tirs peuvent reprendre à tout moment. Il y a des difficultés dans la vie quotidienne, des difficultés d'ordre économique, pouvoir accéder à des parcelles agricoles. Il y a eu de graves difficultés pour l'approvisionnement en eau. Et puis il y a de véritables drames humains. Et je pense en particulier aux familles qui ne peuvent plus accéder aux tombes de leurs morts parce que le cimetière est coupé du village par les forces azerbaïdjanaises. Donc vous avez bien constaté que des 4 côtés, notre ennemi nous regarde et nous surveille de haut. Non, des 3 côtés à Nerkinhen, parce qu'on peut quand même y accéder. Իդեպ պարոն դեսպան, դուք ասացիք, որ մարզի մի հատվածը օկուպացված է, գրաված է թշնամու կողմից, խոսքը նաև Գորիս Կապա մայրուղուն է վերաբերում, որը 30 տարի սնուցել է եւ ապահովել է Գորիսի եւ Գափանի միջև կապը։ Եվ հիմա այնտեղ մերը չէ։ Qui sont occupés par l'ennemi. Il y a aussi la route Goris-Kapan qui pendant 30 ans a été sur la partie arménienne et aujourd'hui ne peut pas... Là, je n'ai parlé que de la situation à Nerkinhand. Pour ce qui est Ինչ վերաբերում է ամբողջ սահմանին, Ֆրանսիան աջակցում է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանազատման սկսված գործընթացին։ Դելիմիտացիան պետք է լինի Ալմաթայի հռչակագրի հիմքով, դրա շուրջ է, որ կողմերը պետք է համաձայնության գան, նշել է Հայաստանում Ֆրանսիայի դեսպանը։ Հայաստանի Հանրապետությունում Ֆրանսիայի դեսպանությունը 3 ավելի վաղ առանձին հաղորդագրությամբ անդրադարձել էր դեսպան Օլիվիե դը Կոտինիեի ներքին հանդ կատարած այցին։ Հայաստանի Սյունիքի մարզ ներքին հանդ գյուղը 3 կողմից շրջապատված է ադրբեջանական մարտական դիրքերի կողմից, որոնք գտնվում են Հայաստանի տարածքի մի մասի վրա։ Սյունիքի մարզպետ Ռոբերտ Օկասյանն ու դեսպան Օլիվիե դը Կոտինին մտքեր փոխանակել են այս իրավիճակում գտնվող բնակիչների հետ, հայտնել էր Հայաստանի Հանրապետությունում Ֆրանսիայի դեսպանությունը։ Իսկ դեսպանն էլ իր հերթին 3 անդրադարձել էր ադրբեջանական հերթական կեղծիքներին ու դժգոհություններին, Եվրամիության դիտորդների ու Ֆրանսիայի դեսպանի այցի Հայաստանի Հանրապետության ներքին հանդ գյուղ ադրբեջանական իշխանամերձ լրատվամիջոցների դժգոհություններ առաջացրել։ Այցի կադրերն էին հրապարակվել, նշված էր, որ այնտեղ իբր ֆրանսիական հետախուզական ծառայությունների աշխատակիցներ են տեղակայվում։ Ահա Հայաստանում Ֆրանսիայի դեսպան Օլիվիե դը Կոտինին X-ի իր միկրոբլոգում այսպես է արձագանքել. «Դրտեսական ֆանտաստիկայի ժանրի վեբ, որը որպես բոնուս ներառում է դիպուկահարի ոճով հաղորդում Սյունիքի մարզպետի հետ Հայաստան ներքին հանդ կատարածի այցելությունից»։ Հայաստանում Ֆրանսիայի դեսպան Օլիվիե դը Կոտինին ֆանտաստիկայի ժանր որակեց ադրբեջանական հիստերիան, որ առաջացել է դեսպան Սյունիքի կատարած հետական այցից հետո, մասնավորապես ներքին հանդ այցելության առիթով։ Ադրբեջանական պրոպագանդան աղմկել է, թե ֆրանսիացիները հետախույզներ են տեղակայում սահմանին։ Սա իհարկե ադրբեջանական պրոպագանդայի ոճն է աղմկել ցանկացած առիթով, այդ կերպ փորձելով ստեղծել հավասարության նշան Հայաստանի հանդեպ Բաքվի գործնական առավելապաշտության հանդեպ Հայաստանի արհեստական հավակնություն կառուցելու միջոցով։ Այդ հարցում ադրբեջանական պետական պրոպագանդայի համար առատ աղբյուրի կարգավիճակ է տրվել Ֆրանսիային։ Բաքվի մոտիվները Ֆրանսիայի հարցում իհարկե ավելի խորն են մի շարք ականջներով, սակայն զուգահեռ Ադրբեջանը փորձում է նաև քանդել
նշածս պրոպագանդիստական էֆեկտը։ Անշուշտ դա չի կարող լինել պատառ, որ Ֆրանսիան կաշկանդվի Հայաստանի հետ իր հարաբերության հարցում, առավել եւս որ այդ հարաբերությունը բացարձակապես չի հակասում ոչ միայն միջազգային իրավունքի որևէ նորմի տառի անգամ, այլ նաև բացարձակապես որևէ հավակնություն չունի Ադրբեջանի հանդեպ։ Հայ-ֆրանսիական գործակցությունն անգամ չունի այնպիսի ծավալ, որ տեսականում նույնիսկ հնարավոր է ողջախոհության կանխավարկածի պարագայում ներկայացնել որևէ մեկի հասցեին սպառնալիք կամ մարտահրավեր։ Փոխարենը Ֆրանսիայի դեսպանը այցի ընթացքում զրուցելով լրագրողների հետ, մասնավորապես խոսելով ներքին հանդից ստացած տպավորության մասին, արձանագրել է, որ կան ադրբեջանական արկածախնդրության ռիսկեր, հաշվի առնելով հատկապես այն, որ յուղը 3 կողմից շրջապատված է ադրբեջանական դիրքերով։ Իհարկե, ռիսկերը Ֆրանսիայի դեսպանի արձանագրելով չէ, որ կան կամ չկան։ Այստեղ սակայն էականն այն է, թե ինչ ճանապարհներ կան այդ ռիսկերը չեզոքացնելու համար։ Օրինակ, այդ իմաստով ինչ եզրահանգումներ է անում դեսպանն իր այցի ընթացքում, մասնավորապես դեսպան Դկոտինին Փարիզին հորդորում է չհապաղել Սյունիքում Ֆրանսիայի գլխավոր հյուպատոսություն բացելու հարցում։ Ինչ խոսք պետք չէ ունենալ պատրանք, թե հյուպատոսությունը ինքնին լինելու է Ադրբեջանին կաշկանդող հանգամանք, որևէ այդպիսի հաստատություն պետք է իր ներքո ունենա բազմաշերտ ու բազմաբնույթ ռեսուրսային համակարգ, որը կապահովի այդ օրինակ ինստիտուտի քաղաքական կենսունակությունը, բայց հենց այդ առումով էլ ուշագրավ է հարցը, թե ինչու է դեռևս 23 թվականին այդ մտադրության մասին բարձրաձայնելուց ավելի քան 1 տարի անց չկա պրակտիկ զարգացում։ Ինչու է Ֆրանսիան հապաղում օրինակ Սյունիքում հյուպատոսություն բացելու հարցում։ Սպասում է Փարիզն ինչ-որ բանի, թե ձեռնպահ է մնում ինչ-որ բանի առիթ տալուց։ Եվ այս պահին կապ ենք հաստատել Վանաձոր, զրուցելու ենք Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ղեկավար իրավապաշտպան Արթուր Սաքունցի հետ։ Պարոն Սաքունց, բարև ձեզ, շնորհակալ եմ մեզ միանալու համար։ Լսում եք ինձ, պարոն Սաքունց։ Այո, ողջույններ Տիկին Սեյանուշ, կներեք։ Պարոն Սաքունց, եւ այսպես 3 անվտանգության խորհրդի նիստը տեղի ունեցավ, բավականին գիտեք ինտերվալը մեծ էր, 1-2 հանդիպում էր այսպիսի նիստեր գումարվել։ Երեկվա նիստը գիտենք տեղեկատվությունն էլ բավականին սուղ էր տեղի ունեցած հանդիպման վերաբերյալ։ Ընդհանրապես ինչով եք պայմանավորում երեկվա տեղի ունեցած նիստը, իդեպ Կազանյան հանդիպումից անմիջապես հետո վարչապետ Փաշինյանը հանդիպում ունեցավ խորհրդարանում իր թիմակիցների հետ, քաղաքացիական պայմանագրի հետ։ Դրանից հետո մենք 3 լսում էինք աշխատակազմի ղեկավարին խորհրդարանում, որն ասում էր, որ կան հնարավորություն չհամաձայնեցված կետերի շուրջ գալ համաձայնության եւ կնքել այդ պայմանագիրը, եւ 3 անվտանգության խորհրդի նիստ է տեղի ունենում։ Այն, որ անվտանգության հիմնախնդիրները որպես այդպեսին շարունակում են մնալ մեր օրակարգում, անկախ նրանից դա Կազանյան հանդիպում կլիներ, թե չէր լինի, դա միանշանակ է, բայց որ Կազանյան հանդիպումից հետո է նախաձեռնվում նման թեմաներով հանդիպումներ, թե քաղաքական մեծամասնության խմբակցության հետ եւ անվտանգության խորհրդի նիստ, դա վկայում է այն մասին, որ Կազանում Նիկոլ Փաշինյանը ներկայացնելով Հայաստանի դիրքորոշումները, դրանք թե վերաբերվում էին Եվրոմիության քաղաքացիական դիտորդների ինստիտուտին եւ թե նաեւ պայմանագրին, այսինքն այն, որ Հայաստանը հստակ ներկայացնում է իր պատկերացումները, մի բան է իհարկե նաև այդ պատկերացումները կամ դիրքորոշումները ներկայացնել, մեկ այլ բան նաև դրա հետ կապված հնարավոր ռիսկերը, որոնք կարող են առաջանալ։ Եվ դրա այդ ռիսկերի առկայության լակմուսի թուղթ հանդիսացավ Ֆրանսիայի դեսպանի այցելության Սյունիքի մարզ կատարած այցելության վերաբերյալ ադրբեջանական ուրեմն արձագանքները, այսինքն մի կողմից Հայաստանը փորձում է այսօրվա իշխանության պատկերացմամբ այդ խաղաղության պայմանագիր, խաղաղության խաչմերուկ,
այդ մոտեցումներով շարունակել շարժվել մյուս կողմից Ադրբեջանը չի ուզում տեսնել այդ գործընթացի երաշխիքը հանդիսացող միջազգային որևէ աջակցություն, որովհետև եւ դա ցույց է տալիս Ադրբեջանի իրական նպատակը, որ նա ամենևին հակված չէ որևէ հավասարի հետ, ուրեմն պայմանագիր կնքելու կամ որևէ խնդիր լուծելու Հայաստանի հետ եւ ցանկանում է շարունակել իր առավելության դիրքերից հանդես գալ եւ շարունակել ճնշում գործադրել Հայաստանի վրա, անկախ նայած դա որ հարցում կլինի։ Եվ այս առումով միակ գործոնը, որով փաստորեն Ադրբեջանը տեսնում է որպես հակակշիռ այս պահին դա միջազգային ներկայությունն է, ոչ թե ռուսական բազան է իրեն անհանգստացնում կամ ռուսական ռազմական ներկայությունը Հայաստանում, այլ անգամ քաղաքացիական ներկայությունը միջազգային կառույցների, սա շատ ուշագրավ իրավիճակ է, բայց Հայաստանի Հանրապետության կառավարությունը իհարկե պարտավոր է եւ ունի պարտավորություն ապահովելու իր քաղաքացիների անվտանգությունը հատկապես սահմանամերձ բնակավայրերի բնակիչների անվտանգությունը, որոնք ուղղակի նշանառության տակ են գտնվում ադրբեջանական զինված ուժերի եւ այդ առումով ինքը պարտավոր է բոլոր հնարավոր միջոցները, թե նաեւ միջազգային այդ համագործակցության ներգրավման միջոցով միջոցներ ձեռնարկել նաեւ կանխելու հնարավոր այդ այսպես կոչված ռիսկերը, որի մասին խոսում էր տեսմանը։ Տեսեք, Արայիկ Հարությունյանը երեկ լրագրողների հետ ճեպազրույցում անդրադարձավ նաև հնարավոր փոխզիջումներին, պարոն Սարգսյանը Հայաստանը էլ ինչ ունի զիջելու այսքանից հետո։ Ես չգիտեմ, իրենց պետք է հարցնել։ Դուք կարծում եք, որ արդեն այնքան է Հայաստանը զիջել, որ իսկապես այլևս տեղ չկա զիջելու որևէ հարց։ Գիտեք, Հայաստանը ընդհանրապես նման խոսակցությունը ներկա պայմաններում փոխզիջման մասին որևէ բովանդակային հիմք չունի։ Հայաստանը ինչը պետք է զիջի։ Հայաստանը պետք է հրաժարվի Լեռնային Ղարաբաղի բնակիչների բռնի էթնիկ զտման պահանջից կամ այդ խնդրից։ Հայաստանը պետք է հրաժարվի Ադրբեջանի դեմ միջազգային ացիաներում, դատական ացիաներում դիմումներից։ Հայաստանը պետք է հրաժարվի պատերազմական հանցագործությունների եւ մարդկության դեմ հանցագործությունների հիմքով Ադրբեջանի ռեժիմի դեմ պահանջներից։ Հայաստանը այն ինչ պետք է տարածքներ պետք է զիջի։ Հայաստանը պետք է զիջի իր ինքնիշխանությունը, որին այդպես ձգտում է կամ հրետանաբանությամբ այդպես շարունակում է պնդել Իլհամ Ալիևը։ Չեմ կարծում, որ այստեղ որևէ զիջման մասին խոսք կարող է գնալ, խոսքը պետք է գնա պատասխանատվության ենթարկելու հիման վրա միջազգային ացիաներում Ալիևի ռեժիմի եւ նրան աջակցող ռեժիմներին պատասխանատվության ենթարկելու հիման վրա անվտանգության ապահովման մասին, ինքնիշխանության ապահովման մասին։ Սա է պետք, սա է միակ դիրքորոշումը, որ կարող է Հայաստանի որևէ իշխանությունը եւ հատկապես ներկայ իշխանությունը ողջագրի եւ պահպանի այդ սկզբունքը։ Պետք է Հայաստանը շարունակի այո զինվել, պետք է իր անվտանգության ոչ միայն սպառազինության, այլ նաեւ քաղաքական, էներգետիկ, տնտեսական, կոմունիկացիոն եւ բոլոր այդ կոմպոնենտներով ուրեմն դիմակայությունը եւ բաղադրիչները ապահովի, որպեսզի ինքը կարողանա ապահովել իր քաղաքացիների անվտանգությունը, որի իդեպ, որի ուղղությամբ ցանկացած քայլ այդպես մեղմ ասած ցավակին, եթե չասենք լուրջ հարցակման, հարցակման է ենթարկվում, ուրեմն թիրախավորվում է Ադրբեջանի ռեժիմի կողմից, որը Հայաստանը ուզում է մշտապես տեսնել թույլ։ Այսինքն Հայաստանը պետք է զիջի ինչը մշտապես այսինքն իր ինքնապաշտպանությունից հրաժարվելու իրավունքով իր քաղաքացիների անվտանգությունը ապահովելու եւ պաշտպանելու պարտավորությունից հրաժարվի։ Չկա այդպիսի որևէ ողջամիտ հանգամանքակառակը իմ համոզմամբ Հայաստանի իշխանությունները իհարկե մեկ տարի առնվազն անցած տարվանից նոր սկսեցին փորձերը
բազմազանացնելու ռազմավարական համագործակցության ձևավորման ուղղությամբ ջանքեր գործադրելու Եվրոմիության հետ, Վաշինգտոնի հետ, առանցին նույն Ֆրանսիայի հետ, Հնդկաստանի հետ տարբեր ուրեմն ուղղություններով նոր, հա, եթե դա արվեր առնվազն հեղափոխությունից հետո, որը չարվեց, մենք իրապես բոլորին այլ վիճակում կգտնվենք, բայց հիմա խոսել Հայաստանի որևէ զիջման մասին դա ուղղակի աբսուրդ է, դա ուղղակի չեմ էլ հասկանում, թե որ տրամաբանության մեջ կարող է տեղավորվել։ Հայաստանը որևիցե բան չունի զիջելու, Հայաստանը ենթարկվել է ագրեսիայի, այն ռեժիմների կողմից, որոնք ոտնատակ են տվել միջազգային բոլոր նորմերը, այդ նորմերի խախտման համար պետք է պատասխանատվության ենթարկել ուղղությամբ ջանքերը գործադրվի, սա է լինելու միակ ճանապարհը, զուգահեռաբար իհարկե նույնպես եմ կրկնում անվտանգության եւ պաշտպանության համալիր միջոցառումներ կիրառելու, որտեղ հիմքում ընկած մի բան, դու կարողանալու ես ապահովել քո քաղաքացիների անվտանգությունը, քո պետության անվտանգությունը, ինքնիշխանությունը, թե ոչ։ Պարոն Սաքունց, տեսեք, մինչ Հայաստանի պաշտոնյաները լիահույս են, որ ուր է այդ խաղաղության պայմանագիրը կկնքվի եւ հիմա էլ որոշում են մասնակցել COP29-ին, թե ոչ, դեսպան այցելեց Սյունիք եւ այնտեղ կարեւոր հայտարարություն արեց։ Վտանգ կա, որ նորից կհարվածեն։ Այո, որովհետեւ գիտեք, COP29-ը դա անկախ անվանումից մի միջոցառում է եւ որը ըստ էության բազմիցս օգտագործված մեթոդ է, երբ որ դիկտատորական ռեժիմները կամ ագրեսիվ քաղաքականություն իրականացող ռեժիմները օգտագործում են միջազգային այդպիսի միջոցառումները լեգիտիմացնելու իրենց հետագա ագրեսիվ գործողությունները։ Ես ընդհանուր կարող եմ հիշեցնել 1936 թվականին ուրեմն Բերլինում օլիմպիական խաղերի անցկացումը, նացիստական Գերմանիայում անցկացվեց օլիմպիական խաղեր։ Մոսկվան 1970 թվականին անցկացվեց օլիմպիական խաղեր, իհարկե այդտեղ որոշակի բոյկոտներ եղավ։ Հիմա ինչ եմ ուզում ասել, որ նման միջոցառումները միջազգային ներկայացվածությամբ դրանք փորձեր են, որով ավտորիտար եւ ագրեսիվ ռեժիմները փորձում են հանրության աչքում ցույց տալ, որ իրենց բոլոր այդպիսի հակամարտկային եւ հակաիրավական գործողություններով հանդերձ ընկալվում են որպես ընդունելի, հա, այսինքն նրանց ձեռք են սեղմում, նրանց ընդունում են, որ իրենք իրապես կարող են այդպես արվել եւ դրանից հետո իհարկե նրանք կատարում են հաջորդ քայլ։ Սա ընդհանրապես որպես փիլիսոփայությունը, թե ինչ իմաստ ունի COP29-ը Ադրբեջանի ռեժիմի համար եւ ինչ նման իմաստ ունի հենց նաեւ Ազանյան հանդիպումը Պուտինի համար, անկախ արդյունքներից բոլոր դեպքերում բավական մեծ թվով ներկայություն կար աշխարհի տարբեր երկրներից, որոնց թեկուզ ֆիզիկական ներկայություն այդտեղ եւ ընդհանուր սեղանի շուրջ նստելը որոշակի լեգիտիմության, ընդունման, ընդունելիության այդպիսի մուրաժ է ստեղծում, հա, տեսիլք է ստեղծում, տպավորություն է ստեղծում հանրության մոտ աշխարհի, որ այո, իր բոլոր ագրեսիայով հանդերձ այնուամենայնիվ Պուտինի հետ կարելի է նստել, կարելի է նստել մի սեղանի շուրջը։ Հիմա դրա հետևանքները կոնկրետ Հայաստանի համար իհարկե շատ տխուր կարող են լինել, եթե անգամ, չգիտեմ, Հայաստանը անգամ եթե որոշում է, որ քննարկի, որովհետև չեմ կարծում, որ կա որևէ տրամաբանական հենք կամ հիմք մասնակցելու այնտեղ, որտեղ քո նկատմամբ ճնշումները եւ փոխորտանքները եւ ագրեսիվությունը շարունակվում է։ Կա մեկ էլեմենտ, դա ոչ էլեմենտ, դա կարևոր հանգամանք, դա ռազմագերիների եւ Արցախի նախկին ղեկավարության ապօրինի ազատազրկման մեջ գտնվելու փաստն է եւ սա միակ կարող է լինել գործոնը, եթե միջև COP29-ը բոլորը ազատվեն, որ Հայաստանի որևէ ներկայացուցիչ, բայց ոչ առաջին մակարդակով կամ, չգիտեմ, թեկուզ արտգործնախարարի պետք է դա էլ մտածել, որ կարող է ինչ-որ ձևով
առևտուր գնա, հա, կներեք, այս բառի համար, ուղղակի այդ միջազգային նաև քաղաքականության մեջ այդպիսի հարց է։ Այսինքն դա միակ տարբերակն է, որ կարող է ինչ-որ կերպ ընդունելի համարվել։ Նույնիսկ կրկնում, այդ մարդկանց այդ կտտանքներից եւ անպատվաբեր արժանապատվությունը նվաստացնող այդ պայմաններից ազատելը կարող է ունենալ միակ ուրեմն հիմնավորումը կամ գործ է ընդունելի տարբերակ, որ կարող է ասենք թե ինչ-որ ձևով Հայաստանի մասնակցությունն է։ Չնայած նույնիսկ եմ կրկնում, այստեղ պետք է բավական մեծ ջանքեր գործադրել եւ մենք տեսնում ենք, որ միջազգային տարբեր դերակատարներ այդ պահանջները ներկայացնում են Ադրբեջանին։ Միացյալ Նահանգներից, Եվրոպայից, հա, որ իրապես պետք է COP29-ի հետ կապված Ադրբեջան ազատ արձակի ռազմագերիներին եւ նաեւ իհարկե պահանջ են դնում խաղաղության, որովհետեւ գիտեք, խաղաղության այսպես կոչված, չնայած ես ասում եմ հարաբերությունների կարգավորման, չհարցակման եւ այլն, դա երաշխիք չի լինելու, որ ռազմագերիները եւ Արցախի նախկին ղեկավարությունը ազատվեն։ Այստեղ կամքը կամ ոչ թե կամքը, այլ իրական մտադրությունը, որ Ադրբեջանը Հանձինես Ալիևի ռեժիմի հակված է որևէ թուղթ ստորագրելու Հայաստանի հետ, դրա ցուցիչը կարող է հանդիսանալ հենց այդ մարդկանց ազատելը, որոնք արդեն իսկ եռակողմ հայտարարությամբ, չնայած դա արդեն դառել է ուղղակի արդեն արխիվային նշանակություն ունեցող թուղթ պարտավորություն ուներ։ Այսինքն մենք տեսնում ենք, որ այդ COP29 այդ երևույթը որպես գործիք Ադրբեջանի ռեժիմի ձեռքին, որպես լեգիտիմացնելու ընդունելի պատկեր ստեղծելու իր մասին, ինք ավելի շատ մեծ հնարավորություններ է ստանում, քան Հայաստանը գոնե այդտեղից որևիցե բան մենք տեսանելի չէ։ Այսինքն այդ դեպքում ինչ մասնակցության մասին է խոսքը, այսինքն գոնե պետք է պայմաններ թելադրվեն, որ հնարավոր է ինչ որ կերպ, չգիտեմ, բնապահպանության նախարարի կամ բնապահպանության նախարարի տեղակալի եւ այլն մակարդակով որևէ, չգիտեմ, մասնակցություն մի օրվա կամ մեկ ժամվա, միայն մի դեպքում, երբ որ դուք մեր մարդկանց ազատ արձակեք։ Այդ մարդկանց ազատ արձակնի։ Կոնկրետ գին պետք է ունենա։ Իհարկե, բայց չի համար, որովհետև դու եթե գնում ես մասնակցում ես մի երևույթի, որը լեգիտիմացնելու է այդ ռեժիմին, որը քո նկատմամբ ագրեսիան շարունակելու է, կներեք, դա բացարձակապես այդտեղ որևէ տրամաբանություն չկա։ Իհարկե, Ֆրանսիայի դեսպանը որպես առավել տեղեկացված անց երևի թե այլ տեղեկություններ էլ ունի, գուցե պայմանավորված Միացյալ Նահանգներում նախագահական ընտրությունների հետ կապված արդյունքները, որտեղ նոյեմբերի 5-ից մինչև հունվարի 20-ը ըստ էության որոշակի ժամանակահատված նկատի ունեմ ադմինիստրացիայի, Վաշինգտոնի ադմինիստրացիայի փոփոխության հետ կապված ինչ որ բաց է առաջանում, որը կարող է որից կարող է օգտվել ուրեմն Ադրբեջանը եւ այդ ժամանակահատվածում իր այդ նկարտումները ագրեսիվ փորձի իրագործել կամ լարվածություն առաջացնել կամ թեկուզ հարձակվել։ Այս ռիսկերը հենց դրանով են պայմանավորված, այսինքն հավասարակշռությունը ժամանակավոր կարող է ուրեմն խախտված լինել զուտ ադմինիստրացիայի նոր ադմինիստրացիայի ձևավորման հետ կապված ժամանակահատվածում։ Իհարկե, եթե Քամալա Հարիսը հաղթում էր առումով ինքը որպես փոխնախագահ, կարծես թե տանցումը շատ ավելի ուրեմն սահուն կարող է լինել եւ այդ դեպքում ռիսկերի կառավարման հնարավորությունը ավելի է մեծանում, հա, կանխելու առումով հնարավոր ագրեսիաները, բայց պարզա որ այս պարագայում եթե Թրամփն է ուրեմն հաղթում, ապա այդ դեպքում վարչակազմի փոփոխության հարցերով ադմինիստրացիան ինքը իրանով է զբաղվել, քան թե հնարավորություն կունենա այդ ժամանակի ընթացքում համարժեք արձագանքել հնարավոր այդ նկարտումներին։ Պարոն Սաքունց, շնորհակալ եմ մեկնաբանության համար, հիշեցնեմ, որ զրուցում էի Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ղեկավար իրավապաշտպան Արթուր Սաքունցի հետ, այս ժամի համար այսքանն էինք նախատեսել, կհանդիպենք։